ուսուցիչը Արցախի հանրային ռադիոյի եթերում։ Հաղորդման հերոսը ուսուցիչն է, Արցախի մեծ ու փոքր կրթօջախներում ամեն օր իր առաքելությունն իրականացնողը։ Հաղորդումը Վեհանուշ Հովսեփյանի։ Որպես հաստատություն եւ ուսուցիչը որպես ընկերակցող գործակալ բախվում են 21-րդ դարի դռները բացելու մարտահրավերներին։ Փոփոխություններ մտցնելով իրենց կազմակերպությունում, իրենց աշխատանքում եւ ապահովելով, որ դրանք չօգտագործվեն միայն խոսքի, այլ ուսուցչի առօրյա գործողությունների մեջ։ Կրթված ու դաստիարակված սերունդ ունենալու ձգտումը միշտ էլ հատուկ է եղել մեր հասարակությանը։ Այն չափազանց կարևոր է հատկապես ներկա ժամանակահատվածում, հետպատերազմյան շրջանում, քանզի այսօրվա սերունդը պետք է դառնա մեր երկրի վաղվա ապավենն ու անվտանգությունը երաշխավորողը։ Եվ այդ սերնդի ձևավորման և կայացման գործընթացում հսկայական է դպրոցի մանկավարժական կոլեկտիվների նպատակասլաց աշխատանքի նշանակությունը։ Կարևորագույն այդ առաքելությունն իրականացնողներից է նաև ուսուցիչ հաղորդաշարի հերթական հյուրը՝ Ստեփանակերտի Աշոտ Ղուլյանի անվան համար 2 դպրոցի պատմության ուսուցչուհի Կարինե Դադայանը։ Մանկավարժական կոլեկտիվում եւ ծնողների շրջանում հայտնի է պատմության ուսուցչուհու ներդրումը սերունդների կրթման ու դաստիարակման գործում։ Կարինե Դադայան մանկավարժի գործունեությանը մոտիկից ծանոթանալու նպատակով այցելեցի համար 2 դպրոց եւ զրուցեցի նրա հետ։ Նրա հետ զրույցը կարծես թե մի յուրովի պատմության դաս էր, որի ընթացքում բացահայտեցի ու զգացի ուսուցչուհու հայրենասիրական ոգին։ Տիկին Դադայան, խոսենք երկրորդ դպրոցում պատմության որպես ուսուցչուհի լավագույն։ Ներկայացնեք ձեր մանկավարժական ուղին, երբանից եք սկսել, ինչու հենց պատմության ուսուցչուհի։ Ես ավարտել եմ 80-ական թվականներին։ Ընդհանրապես ես լավ սովորող էի դպրոցում, տեխնիկական առարկաներից հանրաշիվ երկրաչափություններ, որ 4 էր, բայց լավ 4 էր, մնացած 5 էր։ Դրա համար խրախուսանքներ եմ ստացել տարբեր ձևերով ու ավարտել եմ դպրոցը։ Իմիջիալոց ես էլ ավարտել եմ համար 2 միջնակարգ դպրոցը։ Այն ժամանակ Սերգեյ Միրոնովիչ Կիրովի անունն էր կրում դպրոցը, իրան խստության, իրան ուժի ու կարգի մեջ էր։ Ավարտելուց ես հումանիտար առարկաները պետք է ընտրեի, բայց ես ընտրություն կատարեցի բանասիրության և պատմության միջև և ընտրեցի պատմությունը, որտև երևի իմ խառնվածքն է այդպես, իմ ազատատենչ ոգին, հայրենիքի նկատմամբ սերը ավելի էմոցիոնալ զգացմունքային է և տարբեր պատճառներով ընտրեցի։ Ուսուցչի մասնագիտությունը սիրում է հենց առաջին դասարանից, իմ առաջին ուսուցչուհի ընկեր Բալայանը ինձ համար դարձել է որպես խորհուրդ Թանիշ։ Եվ ես մանկուց էի երազում, որ ես ուսուցիչ դառնայի։ Նույնիսկ հիշում եմ, որ իմ տատիկ պապիկին, իմ ծնողներին նստեցնում էի ուսուցչություն էի անում, մեր թաղի երեխաներին էի նստեցնում եւ կավիճը վերցնում, գրատախտակին գրում, բացատրում եւ այլն, բայց կոնկրետ պատմության մասնագիտությունը ես ընտրեցի ավելի ուշ։ Հենց 10-րդ դասան ավարտելուց իմ գաղափարական հասունությունից ելնելով։ Որտեղից սկսեցիք ձեր ուղին, որ դպրոցից։ Ես իմ ուղին մի քիչ խոչընդոտներով սկսեցի։ Նախ ես էլ Արցախյան ազատամարտի սերունդներից եմ, կարելի ասել իմ հասակակիցներն են կերտել հաղթանակը։ Ես սովորել եմ մի դասարանում, որտեղ 11 տղա ենք եղել և 11 տղաներից 8-ը զոհվել է հայրենիքի համար։ Ինքս ավարտելով Կիրովականի մանկավարժական ինստիտուտի ֆիլիալը, բայց մենք Կիրովականում էլ ենք սովորել, էլի կապված Արցախյան գոյապայքարի հետ, և այնպես ստացվեց, որ ես էլ ամուսնացել եմ 92 թվականին հենց պատերազմի ժամանակ արարողակարգը նշել ենք, նույնիսկ ես հիշում եմ, որ մենք գնացել ենք հենց Աշոտ Ղուլյանի գերեզմանին։ Դրանից հետո իմ ամուսինն էլ ազոհվում 94 թվի դեկտեմբերին, եւ այնպես է ստացվում, որ հենց 92 թվին ես ընդունվում եմ խառ իրավիճակում սկզբում ֆիզմատ դպրոցը, որից հետո տեղափոխվում ենք ամուսնուս գյուղը, ազատագրում են Ղազանչի գյուղը, այսօր Ղազանչիները ապրում են Սրխավանդ գյուղում, տարածքի համար
ապրել են շատ հայորդիներ են զոհվել։ Եվ այդ գյուղն էլ այսօր հենց Ղազանչիներն են ապրում, որտեղ Ղազանչի գյուղը շրջապատված է թուրքական գյուղերով եւ դիրքը այնպեսին է, որ լրիվ ամայի տարածությունն է, որ տեղափոխվում ենք արդեն Սրխավենտ գյուղը, որ մենք պիտի սկսենք առաջին բնակիչներն էինք։ Ես էլ 22 տարեկան աղջիկ էի, արդեն ինստիտուտ ավարտած, այն ժամանակ ինստիտուտ էր կոչվում։ Հենց երկրորդ օրը Մարտակերտի Ռոնոյից ներկայացուցիչներ եկան, որ դպրոցը պիտի բացվի տարածքում եւ քեզ ենք հարմար գտնում, որ դու պիտի տնորեն լինես։ Եվ ինձ կարգեցին տեղ որպես դպրոցի տնորեն։ Ես էլ ընդամենը 22 տարեկան։ Իմի բերելով իմ ստացած բոլոր գիտելիքները, իմ տեսած կարգապահ կանոնավոր դպրոցը, իմ ուսանած տարիների ամբողջը, ես կար ժամանակամիջոցում դպրոցին, չնայած մեզ տվել են 3 սենյակ, այդ դպրոցը դպրոցի տեսք ընդունեց, զանգ բերեցին, նույնիսկ հիշում եմ, որ հատուկ գնացել եմ Խաչենի գումարտակը, այնտեղ հրամանատարից խնդրել, ինձ զանգ են տվել, ինձ հրացան են տվել, որպեսզի NZP առարկան անցնենք, շատ օգնություններ բերել ու հարմարեցրել, եւ ցավոք սրտի իմ ամուսինը, որ զովում է 94 թվականի դեկտեմբերին, այդ ուսումնական, որ ավարտում է 95 թվականին, արդեն ես տեղափոխվում եմ նորից քաղաք, եւ գալիս եմ արդեն այս դպրոցը, եւ այս դպրոցի մեջ փաստորեն ճիշտ է, ես նախ գինում եմ դասավանդել եմ կազմակերպչական ձիրքս օգտագործել եմ, եւ մկրտությունը ամրագրվեց հենց այս դպրոցում 94 թվականից առասյոր, այո, աշխատում եմ այստեղ, բայց ընթացքում եմ ասեմ, որ ես եղել եմ նաև Հոմի Ատենապես։ Տիկին Տադայան, որն եք համարում ուսուցչի առաքելությունը։ Մենք սերունդ եք կրթում, եւ պատկերացրեք, որ 22 թվին իմ 30 տարիս կլրանաչ։ Եվ ինչ եմ ես նկատել։ Ուրեմն, երբ ես ուսուցչի չէի դարձել, ծնողական հասարակությունը ինձից մեծ էր։ Մի պահ հավասարվեցին, նորից ինձից փոքր, այսինքն այսօր ես իմ աշակերտների երեխաներին եմ դասավանդում տարիների վեր։ Եվ ինչ եմ նկատել։ Նախ ասեմ, որ 90-ական թվականներին հիմք դրվեց ազգային դպրոցին։ Դպրոցը, ազգային գաղափարախոսությունը, ինքնակայացում, ինքնատիպություն, որտեղ մեծ դերունակություն ունի այսօր կրթությունը, կրթվածությունը, կրթական արժեքը։ Բոլոր ժամանակներում էլ մանկավարժությունը եղել է, մանկավարժությունը երբեք չի հնանում։ Եվ ամեն ժամանակաշրջան իր պահանջներն է թելադրում մանկավարժության մեջ։ Եթե ասենք, ես մտածեմ 80-ական թվականներին, ինչպես ես եղել եմ, այն կոմունիստական դաստիրակությունը, այն ամեն ինչը, ես միշտ ասում եմ, մենք առաջին պատերազմ հաղթեցինք, կոմունիստական դպրոցը հաղթեց, շատ ուժեղ դաստիրակություն էր, ազգային դպրոցը պարտություն կրեց, 30 տարիա հայրենասիրությունում քարոզում։ Երևի չկա մի տեղ Ղարաբաղի տարածքում, որ ես ելույթ ունեցաշին, անգամ Անտարի մեջ, Արցախի պարագայում սխալվելու իրավունք չունենք ոչ մի հարցում։ Երևի դա ձեր առարգան նայեցեք։ Ինձ օգնում է, անպայման որ օգնում է, քանի որ ես էլ ընտրել եմ պատմություն առարգան։ Դպրոցում ճիշտ է, անցել ենք հայոց պատմություն, բայց այն մակարդակը չէ, ինչպես ԽՍՀՄ պատմությունը անցել։ Մենք քնություն տվել ընդունել ենք ԽՍՀՄ պատմությունը։ Իսկ ես հայոց պատմությանը ավելի մանրամասնորեն Արցախյան շարժման սերունդն ընկնում։ Մեր կուրսն ենք, որ գնացել ենք միացում ձայն տվել, այդ միտինգների մասնակցել, այդ ցույցերի մասնակցել։ Մեր սերունդն է, որ ձենքը ձերքին պայքարել, հաղթանակ է կրել, կերտել է այդ հաղթանակը 30 տարի, եւ այսօր մեր ամենակարևոր գործը ազգային գաղափարախոսություն, պետական մտածելակերպ, սերմանելն է այս սերունդի մեջ։ Այս տարիների ընթացքում ինչ եք սովորել ձեր աշակերտներին։ Այս սերունդը ուրիշ է։ Եվ պատկերացրեք, որ քանի որ մանկավարժությունը ինքը քայլող, անընդհատ զարգացող գիտություն է, մենք չպետք է կաղապարված մնանք, մենք այն հին, մենք ստի ենք տեսալ ու վերջ, չէ։ Ես միշտ ասում եմ, ժամանակակից մանկավարժության համահունչ պիտի քայլի այսօրվա ուսուցչուհին, ուսուցիչը։ Նախ մի բան էլ, որ այսօր դպրոցներում քիչ է տղամարդկանց գերակշռող, որը դերը պիտի լինի, դա շատ տրապակասը, շատ զգացվում է այսօր դպրոցներում, տղամարդիկ պիտի դասավանդեն, և երեխան էստեղ պիտի երկու սեռի ներկայացուցիչների դաստիրակությունը ստանա, ոսկերիչի գործով պիտի մանկավարժություն անենք, որովհետև սա ուրիշ հասարակություն է։ Այն ժամանակ ծնողը, ծնողական հասարակությունը իր դիրքում էր, հիմա չէ, հիմա ծնողներին լայն իրավունքներ է տված, աշակերտներին տված, ուսուցչի իրավունքներն ու պարտականությունները մի քիչ ավելի սուղ պայմաններում է, ես ճշմարտություն եմ ասում։ Որպես մանկավարժ ինչ մեթոդներ եք կիրառում պատմության դասերին։ Միշտ ասում եք, պատմությունը կրկնվում է, չէ՞, բայց իրականում պատմություն կրկնողը սերունդն է կրկնում պատմությունը, որտեղ պատմության դասերին նստում են, բայց չեն սերտում, չեն սովորում,
ինչպես պետքնա։ Ես չեմ կարծում, որ այ ղեկավարությունը, եթե իրենք պատմությունն իմանան, պատմության դասերից խոս չեն տա։ Պատմությունը չիմացողնա, որ պատմությունից դասեր չի քաղում, եւ պատմությունից խոս չա տալիս։ Նույնիսկ Ռաֆին իր ժամանակ մեծ տեղ ա տվել պատմության դասավանմանը, որ պետքա պատմությունից դասեր քաղել ու հերահար սխալներից խույս տալ։ Դες ամեն դարաշրջանը միևնույն բան, որտեղ կարծես թե հայ ժողովրդի պատմության մեջ ամեն անգամ մենք գալիս արճակատում ենք միևնույն խնդիրներին։ Այն ինչ կատարվեց 100 տարի առաջ, կարծես տարբերություն չենք տեսնում, ասում ենք պատմությունը կրկնվում է, բայց իրականում պատմությունը չի կրկնվում։ Սերունդն է, որ դասեր կարողանում դասարան մտնել եւ պատմության դասեր ծեր։ Պատմությունը ես փիլիսոփայություն, գաղափարախոսություն դիտեմ այդ առարկան։ Ոչ թե զուտ այն, որ իրադարձությունը կատարվել է, այլ ավելի շատ տոն եմ տալիս վերլուծություններին, ինչուներին, ինչու այսպես եղավ, ինչն է խանգարում, որ այսպես ձևավորվեց, բայց իրականությունը պատմում ենք, բայց հետո պիտի վերլուծենք, հասկացնենք համադրությունը։ Նույնիսկ կներեք, ես պատմությունը շատ անգամ գրատախտակին սխեմավորած եմ պատմում, որպեսզի աշակերտները հստակ իմանան։ Պատմությունը հստակ գիտություն չէ, բայց պատմությունն էլ կարող ենք հստակեցնել, իհարկե սխալներն էլ ասելով, դրական կողմերն էլ ասելով, ուղին էլ ասելով եւ ինչի պիտի հասնեն։ Շնորհիվ պետք է կարողանան։ Իհարկե, դե հիմա բանը նրանումնա, որ պետքա, այս միշտ ասում եմ, ես ձեր մեջ տեսնում եմ ապագա ղեկավարներ, ապագա արհեստագործներ, ապագա ասենք մասնագետներ տարբեր ուղություններով, եւ դուք պիտի բոլորդ հայոց պատմությունը պիտի իմանանք։ Համաշխարհային իմանում ենք աշխարհայացքի զարգացման համար, իսկ հայոց պատմությունը իմանում ենք սեփականի համար, մեր հայրենիքի, մեր հողի, մեր սրբության համար, մեր հավատքի, մեր եկեղեցու համար։ Ձեր խոսքից էլ երևում է, որ հայրենասիրության ջիղ այս ձեր արյան մեջ է։ Ու ես գիտես, այս սերունդները միշտ որ արդեն մենք հաղթանակած 30 տարիների մեջ, ես միշտ ելույթներից մեջ միշտ ճշտում եի, որ սիրելի աշակերտներ, դուք բախտավոր երջանիկ սերունդներից եք, որթե գրել եք ազատագրված հող հայրենին։ Բայց հիմա ես ասում եմ երեխաներ, կներեք, մենք սխալ ենք թույլ տվել, պատմական դարերի ընթացքում այդ սխալը մենք մեր սերունդներ թույլ տվեց եւ հաղթեց եւ պարտվեց։ Հիմա դուք եք մեր ապագան, մեր հույսը, մեր հավատը։ Դուք պիտի կերտեք մեր վաղվա ապագան, դուք պիտի վերցնեք մեր կորցրած տարածքները, որովհետև մենք կանք, մենք պիտի ճիշտ գործադրենք, նույնիսկ եթե մի հատ ոտնատեղ էլ մնա մեր երկրի վրա, մենք պիտի կարգավիճակ ունենանք, ու մենք դա պիտի անենք թե դիվանագիտությամբ, թե ինչ գնով էլ ուզում է լինի, մենք պիտի հետ վերցնենք, գոնե խորթայի միության մեջ մտած լղին տարածքը, ես նույնիսկ 5-րդ, 6-րդ, չնայած իրանք դա 9-ն են անցնելու, բացատրում եմ այսօրվա լղիմը որտեղից, լղհն որտեղից։ Մենք մեր պատմական հողերն ենք պաշտպանել եւ միացրել մեր Արցախ աշխարհին, հայոց արևելից կողմը։ Շնորհակալություն Տիկին Դադայան, շնորհակալություն, որ բացահայտեցիք ձեզ, ձեր այդ հայրենասիրությունը միանգամից երևում է ձեր խոսքից, ձեր նույնիսկ շարժուձևից։ Շնորհակալ ենք։ Մեր հաղորդումը մոտեցավ ավարտին։ Հիշեցնեմ, որ ուսուցիչը հաղորդաշարի այս թողարկմանն անդրադարձել ենք Ստեփանակերտի Աշոտ Ղուլյանի անվան համար 2 դպրոցի պատմության ուսուցչուհի Կարինե Դադայանի մանկավարժական գործունեությանը։ Խոսափողի մոտ Վեհանուշով Սեփյաններ, ռեժիսորական վահանակի Արսեն Հայրապետյանը։ Միացեք մեզ ամեն շաբաթօր Արցախի հանրային ռադիոյով FM 102.3 հաճախականությամբ։